մենք այստեղ պետք է պարզենք այս արտահայտությունը եւ մենք կարող ենք օգտագործել լոգարիթմական հատկությունները եւ այստեղ մի անգամից իմ մտքին գալիս է լոգարիթմական այս հատկությունը երբང་ ունենք լոգարիթմ x հիմքով y-ի z աստիճան ապա սահավասար է լոգարիթմ x հիմքով y * z այս z-ը կարող ենք դիմաց գրել Ուրեմն այս աստիճանացույցը, y-ի աստիճանը գารիտմի դիմաց, եւ այն բազմապատկվում է լոգարիթմով։ Լավ, եւ եթե մենք օգտագործենք այս հատկությունը, մենք այստեղ կստանանք, որ սա նույնն է, սա հավասար է, դե՛ս այստեղ մեր աստիճանացույցը 3-ն է, է։ Սպասիր մեկ անգամ գույնով նշեմ, այս 3-ը մեր այս զսծն է, որը գալիս է առաջ։ Այսինքն այստեղ կգրենք 3 անգամ լոգարիթմ Քինքիմคով X. Լավ, հիմա արի տեսնենք, թե ինչու է այս հատկությունն աշխատում, թե ինչու է այն ճիշտ։ Արի սա ապացուցենք։ Արի ենթադրենք, մենք ունենք այս հավասարությունը, որ a-ի b աստիճանը հավասար է c-ին։ դե Եթե օգանանք սա ներկայացնենք լոգարիթմական արդյունացման տեսքով, մենք պետք է գտնենք, որ log a-ի c-ն հավասար է b-ի։ Լավ, Հիմա ես մեր նախնական հավասարման երկու կողմերը ցարսացնենք ինչ որ աստիճան։ Ենթադրենք դ։ Այս ես այստեղ նորից գրեմ, որ այ b աստիճանը հավասար է c, եւ այս, այս հավասարման երկու կողմերը մենք բարձրացնենք d աստիճան։ Սա եւ սա։ Ահա։ Այստեղ մենք աստիճանացսի հատկություններից դիտենք, որ եթե ինչ որ տ្វվի ինչ որ աստիճան, բարձրացված է 1-այլ աստիճան, Ապա այտեր մենք կարող ենք աստիճանացույցերը բազմապատկել։ Այսինքն մենք ça կարող ենք գրել այսպես։ a d-ի ^ b աստիճան։ Սпасիժ դա մեկ այլ գույնով գրեմ։ d-ի ^ b աստիճան։ Իսկ հավասարման մյուս կողմում ու ունենք c-ի d դե աստիճան։ c-ի d դե աստիճան։ Լավ, հիմա ուրիշը գրենք լոգարիթմական արդարտութի տեսքով։ Մենք կարող ենք ասել, որ լոգարիթմ a-ի հիմքով C D աստիճանը C D աստիճանը հավասար է D-անկամ B։ Լավ, մենք այստեղ նաև գիտենք, որ մեր B-ն հավասար է լոգարիթմ A-ի հիմքով C։ Այս սա մեր B-ն է։ Դրա համար կարող ենք այսպես գրել։ Սпасիր ես գույները փոխեմ եւ գրենք, որ լոգարիթմ A-ի հիմքով C D աստիճանը հավասար է D-անկամ D-անկամ այս դենարը այստեղ է կապույտով նշենք D-անկամ լոգարիթմ A-հիմքով C դա է սա է ծամերայս նույն հատկունն է ուղղակի գրված է A, C եւ D տարերով դե եւ հենց այսպես մենք ապացուցեցինք այս հատկությունը որ լոգարիթմ A-հիմքով C-ի D աստիճանը նույնն է ինչ որ D-անկամ լոգարիթմ A-հիմքով C այսքանը